Ողջույն իմ սիրելի հետևորդ, ցանկանում եմ, որպիսի այսօրվա մեր բոլորի համար օրը լինի համեղ և քաղցրահամ, ուստի այսօր ներկայացնում եմ այս համեղ տարտալետաները։ Խմորի համար մեզ անհրաժեշտ է լինելու հետևյալ բաղադրիչները. 300 գրամ ալյուր, 5 գրամ փխրեցուցիչ, 175 գրամ կարակ, 90 գրամ շաքարի փոշի և 1 հավկիտ։ Հիմա ալյուրը մաղեցի խրեցուցիչի հետ միասին, հետո ավելացրեցի շաքարի փոշին, հիմա ավելացնում եմ վանիլինը, կոտրում եմ 1 հատ հավկիթը, որից հետո ավելացնում եմ արդեն փափկած կարակը և բոլորը միասին խառնելով ստանում եմ նուրբ և փափուկ խմոր։ Եվ ահա խմորը ինձ մոտ արդեն պատրաստ է, տեսնում եք նուրբ և փափուկ և մատներից չի կպչում։ Հիմա պոլիեթիլենային թաղանթով այն փակում եմ և տեղափոխում եմ սառնարան 3 ժամով։ Եվ ահա խմորը ինձ մոտ պատրաստ է, հանել եմ սառնարանից, հիմա կիսում եմ 2 հավասար մասի, մի մասը պահում եմ և աշխատում եմ մյուս մասի հետ, պետք է գրտնակով բացել մոտավորապես 1 սանտիմետր հաստությամբ։ Խմորը բացեցի սիրելիներ, հիմա վերցնում եմ տարտալետաների համար նախատեսված սիլիկոնե ֆորման և կտրում եմ, խմորը մի փոքր ավելի մեծ եմ կտրում, քան ֆորման ինքն է, Եվ ահա ինձ մոտ պատրաստ են տարտալետաները, պատրաքաղով բոլոր կողմերից ծակծկում եմ։ Իսկ հիմա յուրաքանչյուրի վրա դնում եմ փայլաթուղթ և փայլաթղթի վրա լցնելու եմ հում սիսեռի հատիկներ, որպեսզի ծանրությունից խմորը շատ չբարձրանա։ Դուք կարող եք սիսեռը փոխարինել ոլորով, ոսպով, ինչ-որ կունենաք ձեռքի տակ։ Եվ ահա սա տեղափոխելու եմ ջեռոց, ջեռոց ինձ մոտ տականում է 180 աստիճանի ներքո, այն թխվելու է մոտավորապես 10-15 րոպե։
Իսկ հիմա առաջարկում եմ եւս մեկ տարբերակ, եթե սիլիկոնե ֆորմաներից չկա, կարելի է վերցնել կեքսերի համար նախատեսված ֆորմաները եւ այս տարբերակով նույնպես պատրաստել։ Այս տարբերակով նույնպես ստացվում է շատ գեղեցիկ։ Ինձ մոտ արդեն տարտալետաները պատրաստ են, երկու տարբերակներն էլ շատ լավ եփված են։ Հիմա հեռացնենք ֆորմաներից, թողնենք թող սառի։ Որպես կրեմ, ես պատրաստել եմ գանաշ։ Վերցրել եմ 200 ml սերուցք եւ 200 գրամ սև շոկոլադ։ Սև շոկոլադը հալացրել եմ միկրոալիքային վառարանում, իսկ սերուցքը լավ տաքացրել եմ, այնուհետև երկուսը միասին լավ խառնել եմ եւ տեղափոխել եմ սառնարան, մոտավորապես 1 ժամ թողել եմ, որ սառի։ Իսկ հիմա արդեն ձևավորեմ տարտալետաները։ Լցնում եմ կրեմը, դուք կարող եք ցանկացած տեսակի կրեմ պատրաստել, շատ համեղ է լինում։ Սերուցքային կրեմով շատ համեղ է ստացվում, եփովի կրեմով հիանալի համեղ է ստացվում, սպիտակ գանաշ կարելի օգտագործել եւ վերջում գեղեցիկ տեսքը, աչքշոյող տեսքը ապահովելու համար հատապտուղներով ձևավորում եմ։ Իմ շատ սիրելի հետևորդներ, ահա այսօր էլ պատրաստեցի այս գեղեցիկ եւ համեղ աղանդերը։ Դե իսկ վերջում բոլորիդ մաղթում եմ խաղաղ եւ բարի օր։ Մինչ նոր հանդիպում համերի աշխարհում։